Հայ եկեղեցու համաշխարային երիտասարդական միավորումը տարածաշրջանային եւ թեմական ֆորումներ է անցկացնում Հայաստանում եւ արտերկրում։ Արդեն կայացել են Ռուսաստանի, Եվրոպայի մերձավոր արևելքի եւ Աֆրիկայի տարածաշրջանային ֆորումները։ Մայիսի 1-ից հանդիպումները մեկնարկել են նաեւ Հարավային Ամերիկայի հայոց թեմերում։ Այդ առիթով Բրազիլիայում է գտնվում երիտասարդական միավորման հոգևոր տեսուչ Թովմա Վարդապետ Խաչատրյանը։ Ուրախությունն է առաջին զգացումը, որովհետև ի վերջո հրավերով երաշխիքներ Նարեկ Սրբազանի, Բրազիլիայի թեմի բարեկամ առաջնորդի իրականացավ այս ծրագիրը, եւ ուրախ եմ, որ միևնույն օրը նաեւ ընտրվեց երիտասարդաց վարչական հանձնախումբ 7 հոգեանոց, ինչպես նաեւ 3 հոգուց բաղկացած վերստուգիչ հանձնախումբ։ Բրազիլիայի թեմի առաջնորդ Նարեկ եպիսկոպոս Բերբերյանն ընթերցեց Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը։ Տեսաուղերձով հանդես եկավ երիտասարդական միավորման հոգևոր առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը։ Թեմական խորհրդի ատենապետ Անդրե Գիսաջիկյանը, որը մշտապես իր նպաստն է բերում երիտասարդների համար իրականացվող ծրագրերում, ուրախություն հայտնեց քրիստոնեական արժեքների զորացմանն ուղված այս միջոցառումների առիթով։ Հայր Թովմայի բանախոսությունը վերաբերում էր երիտասարդական միավորման առաքելության ռազմավարական նպատակներին եւ հոգեվոր երիտասարդական ծրագրերին։ Շարունակականությունը ապահովված է, գոնե 10 հոգի առաջնորդներ իրենց ուսերին պետք է վերցնեն եւ սրբազան հորը եւ տերհայրերին օգնեն, որպեսզի երիտասարդական աշխատանքը շարունակվի Բրազիլիայի թեմից ներս եւ շարունակվեն նաեւ այն ծրագրերը, որոնք որ մենք սիրով առաջարկում ենք եւ առաքում ենք թեմեր։ Գրասենյակ եւ Բրազիլիայի թեմ կապը այլևս գործնական կապ այլևս իրողություն է եւ արդեն մտածում ենք վաղվա եւ հաջորդ ծրագրերի իրականացման մասին։ Ֆորումի աշխատանքների ընթացքում երիտասարդները համապատասխան հարցաշարի եւ քննարկման միջոցով վերհանեցին իրենց համայնքում առկա խնդիրները, առաջարկեցին լուծման ուղիներ, անցկացվեցին քրիստոնեական եւ համայնքային կյանքի խթանմանը միտված դասընթացներ եւ զրույցներ։ Ֆորումն ավարտվեց տեղի հայկական ակումբում ավելի ընդլայնված կազմով երիտասարդների հետ հանդիպումով։ Ընտրվեցին Բրազիլիայի հայոց թեմի երիտասարդական միավորման խորհրդի եւ վերստուգիչ հանձնախմբի անդամները։ Բրազիլիայում գտնվելու օրերին Հայր Թովման Սուրբ Պատարագ մատուցեց Սան Պաուլոյի առաջնորդանիստ Սուրբ Գևորգ եկեղեցում։ Հայ եկեղեցու համաշխարային երիտասարդական միավորման հոգևոր տեսուչը ներկաներին փոխանցեց ամենայն հայոց հայրապետի օրհնությունները։ Իր շնորհակալությունը հայտնեց Բրազիլիայի հայոց թեմի առաջնորդ Նարեկ եպիսկոպոս Բերբերյանին, հույս հայտնելով, որ երիտասարդական միավորման գրասենյակի եւ Բրազիլիայի թեմի երիտասարդների միջև կապն էլ ավելի կամրապնդվի եւ նորանոր ծրագրեր իրականացվեն։ Այս շաբաթ ֆորումներ են անցկացվում նաև Արգենտինայի Ռոզարիո, Կորդոբա եւ Բուենոս Այրես քաղաքներում։ Սուսաննա Պետրոսյան, Արամայիս Սարգսակյան, Սողբաթյան, Եկեղեցական կյանք։